Օրերս մշակույթի երիտասարդության արշավի սպորտի նախարար Արմեն Սմբատյանն ընդունեց վերջերս Միացյալ Նահանգներում անցկացված ֆուլ կոնտակտ կարատեի աշխարհի առաջնությանը մասնակցած Հայաստանի հավաքականի անդամներին։ Ֆեդերացիայի նախագահ Գոր Վարդանյանը նախարարին տեղեկացրեց, որ մեկ ամիս շարունակ գտնվելով Միացյալ Նահանգներում տղաները մասնակցեցին ոչ միայն աշխարհի առաջնությանը, այլև մի շարք միջազգային մրցաշարերի։ Նշեց, որ մինչև 18 տարեկաների մրցությունում կատա մրցաձևում աշխարհի չեմպիոնի կոչման նաժանացավ Վարազդատ Միրանյանը, նա երրորդ մրցանակակիր դարձավ Կումիտե ձևում։ Այս մրցաձևում արծաթե մեդալակիր դարձավ Վաչե Ավաքյանը։ Հաջող կարելի համարել նաև Գոր Վարդանյանի մրցելույթը, որը կատա մրցաձևում նույնպես արժանացավ երրորդ մրցանակի։ Նախարար Արմեն Սմբատյանը, շնորհավորելով հավաքականի անդամներին այս հաջողության առիթով, խոստացավ ընդառաջել ֆեդերացիային Երևանում միջազգային մրցաշար կազմակերպելու գործում։ Միևնույն ժամանակ նախարարը հետաքրքրվեց, թե ինչ աշխատանքներ են տարվում հատկապես հանրապետության մարզերում։ Կարատեն այն մարզաձևն է, որ միշտ ուշադրության կենտրոնում պետք է լինի։